2017 թվականին որոքվող հողատարածքների 2016 թվականի համեմատ ավելացել 2019 թվականի հաշվով 92% հասնելով 97,471 հեկտար։ Ջրամատակարումը 2017 թվականին 2016 թվականի համեմատ իդեպ ձեր որ 2017 թվականը հավանականի վերջնականի վատագույն տարիների մեկն էր ճերմիսականության առումով 2016-ը համարվել է հավանականի լավագույն տարիներից մեկը։ 2017-ի վատ տարի 16-ի համեմատ մենք ապահովել ենք 28% ջրամատակարարման աճով 1,130,000 տարանարդմետրի չափով։ 1 հեկտարի մասով որոշվող հողատարածքները 5,130 տարանարդմետրի հասցնելով 6,001 տարանարդմետրի չափով։ Հավաքագրումը ավելացել է 380,000,000 դրամի չափով։ 2017 թվականի հավաքագրումը կազմել է 4,150,000,000 դրամի չափով։ Ասեմ, որ ջրային կոմիտեի պատմությամբ դա առավելագույն հավաքագրման գումարն է։